Հանգարժան պարոն նախագահ, Տիկին Նունե, բարի եկաք մեր օրը։ Այստեղ հավաքվում ենք արդեն 15-րդ տարի օրանի հարկի տակ մեր լավ բարեկամների հետ, մեր ժուրնալիստների հետ և ամենակարևորը մեր երեխաների հետ։ Տոնելու հունիս մեկը երեխաների պաշտպանության օրը և ինչքան լավ է, որ դուք այսօր նաև մեր օրը հարստացրեցիք հրավիրելով ազգային փոքրամասնության երեխաները, որ մեզ միանան։ Շատ շնորհակալ ենք դրա համար։ Հիմա ես պետք է ցույց տամ Քրիստոֆի, որ ներկայացնում է մեր տնօրենների խորհուրդը, իր տնօրենների խորհրդից ողջույն։ Բարի Լուիս։